Նախ նորից եմ ասեմ, բոլորին եկեք Ամանորը եւ Սուրբ Ծնունդը շնորհավորենք, քանի դար եղել ա, կա ու կմնա։ Կարծում եմ այդքանը բավարար է։ Այո, այո, այո։ Հավատավոր ժողովրդի քանակը ամեն օր պետք է ավելանա։ Սա մեր սրբավայրն է։ Ու մի հարց էլ էլի այս դեպքում դուք արցախցի եք ու Արցախի թեմի առաջնորդի Փաշինյանի ձեռքը սեղմելը ոնց եք գնահատում։ Մյուս սրբազաններին անդրադառնալ պետք չէ։ Ընդհանրապես ցանկություն էլ չեմ նմանատիպ մարդկանց գնահատականներ տալ։ Ամեն մարդ ինքնավորոշում, մեր արդեն մեր ժողովուրդը արցախցիները իրանց կարծիքը հայտնել են։ Այդքանում կարծում եմ բավարար է։ Դուք կիսում եք այդ նույն կարծիքը։ Աստված վերևն է, Աստված վերևն է, ավելի քան յուրաքանչյուր հավատավոր մարդու դատավորը Աստվածն է, ավելի քան կաթողիկոսի եւ հոգեւորականների Աստված Աստվածն է դատավորը։ Ով խախտում կանի, Աստված կպատժի։ Ես չէ որ պիտի գնահատական տամ եկեղեցականին, կաթողիկոսին կամ մնացած հավատավորը մարդիկը։ Դա վերադասում։ Իհարկե միաշա որևէ մեկը իրավունք չունի։ Որևէ մեկը իրավունք չունի։ Պարոն Բալասանյան, Փաշինյանի համար Արցախ վերադառնալու էջը փակված է։ Ժողովուրդ, այդ Փաշինյանի համար փակված է, մեր համար փակված չի։ Առաջին նախ ասեմ ձեզ, որ գոյություն ունի նոյեմբերի 9-ի փաստաթուղթ, որը ստորագրել են Ռուսաստանի Դաշնության նախագահ, Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահան։ Փաստաթուղթը ուժի մեջ է, փաստաթուղթը պետք է բոլոր ուշադիր կարդան, վերաբերում է ավելի քան նրանց, ովքեր այդպիսի հայտարարություններ են անում։ Կապ չունի արցախցիները այնտեղ են, թե այնտեղ չեն, դա հետագայի հարցեր է։ Միանշանակ ասեմ, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ուժի մեջ է, որևէ մեկը, դե մի հատ կետ կա, 6 ամիս առաջ որևէ մեկը պետք էր այնտեղ դիմեր, որպեսզի դուրս գար այդ փաստաթուղթը։ Որևէ մեկը չի դիմել, փաստաթուղթը ուժի մեջ է, մոտ ժամանակներս կտեսնանք։ Նրանք, ովքեր ասում են արցախցիների, նախ իմ վերադարձը, իմ կոնկրետ իմ վերադարձը, որևէ մեկը իրավունք չունի իմ տեղը ցույց տալ, որտեղ պետք է ապրեմ, եւ բոլորին է վերաբերում։ Յուրաքանչյուր տա մարդու իրավունքները կոպիտ խախտում է։ Ինչ է նշանակում։ Եթե մարդկանց թվում է, թե ասում է Արցախ վերադառնալու Հայաստանի Հանրապետության անվտանգությանը վտանգված է, նու, կարծում 170 աշան սխալ է ասում։ Դե օգոստոսի 7-ի փաստաթուղթ է արդեն կա, ոնց որ եկավ նոյեմբերի 9-ին անցավ, այդտեղ Այդ օգոստոսի 7-ի փաստաթուղթը, փաստաթուղթը էլի, առաջինը փաստաթուղթ չի, այդ մեր։ Ես չգիտեմ ինչ փաստաթուղթ են ստորագրում, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը իսկապես փաստաթուղթ է։ Հիմա կարող է մի հատ էլ հոկտեմբերի 8 անեն, մայիսի 8 անեն, բայց նորից եմ ասում, գործնական, գործող փաստաթուղթ գոյություն ունի, դա նոյեմբերի 9-ի, 10-ի լույս 2020 թվականի փաստաթուղթն է ուժի մեջ։ Մնացած փաստաթղթերը կապրենք, կտեսնենք, չեմ կարող ասել։ Դուք այդ վերադարձի հույսը ունեք ու արցախցիներին նաև կարող Ես թե ոչ թե հույս ունեմ, այլ համոզված եմ 100% որ հետ վերադառնալու են։ Բոլոր արցախցիները հետ վերադառնալու են։ Եվ նորից եմ ասում, Արցախում անհրաժեշտ է, պետք է, որպեսզի հայեր ապրեն, որպեսզի Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ցմահ լինի պաշտպանված։ Անգամ ադրբեջանական վերահսկողության ներքո։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ չկա։ Դե փաստաթղթից ամբողջ Չկա։ Երբ որ Խորհրդային Միությունը, այսպես ասած, լուծարվել է, այնտեղ առ այսօր որևէ մի տեղ չկա, որ Լեռնային Ղարաբաղի այն ժամանակ ինքնավար մարզը, այնուհետ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը որևէ փաստաթղթով, միջազգային փաստաթղթով ամրագրված չէր եւ չի լինելու Ադրբեջանի կազմ։ Չկա այդպիսի փաստաթուղթ, ես չեմ տեսել, ճիշտն ասած։ Փաստաթղթերը մի բանի մասին են, իրականությունը լրիվ այլ, դրա համար եմ հարցնում։ Հիմա Ու գիտեք, աշխարհում հիմա փաստաթղթերը կարելի ասած շատ քիչ փաստաթղթեր է գործում։ Տեսեք, ՄԱԿ-ի փաստաթղթեր, ՄԱԿ-ի բանաձևեր, չգիտեմ, 1001 միջպետական պայմանագրեր, բայց երրորդ աշխարհամարտը արդեն կա, որևէ մեկը չի հայտարարում, որ երրորդ աշխարհամարտը սկսել է, որովհետև չկա մի պետություն, որ այս ընդհանուր թոհուբոհի մեջ չլինի, ճիշտ է։ Բայց որևէ պետություն չի հայտարարում, որովհետև դա շատ ծանր պատասխանատվություն է իր վրա։ Ու ռուս-ուկրաինական պատերազմ, մենք տեսնում ենք, դա ռուս-ուկրաինական պատերազմ չի, դա ամբողջ Արևմուտք, Ամերիկաներ, Մեծ Բրիտանիա եւ այլն։ Մենք լավ տեսնում ենք, չէ, այդքանը։ Դե հիմա, եթե քրքրենք, հազար մի փաստաթղթեր կա, որ Ուկրաինա, Ռուսաստան, Եվրամիություն, Ռուսաստան, Եվրոպայի տարբեր պետություններ, Ռուսաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ռուսաստան եւ այլն, հազար մի փաստաթղթեր կա, 2022 թվականի Ադրբեջան, չգիտեմ, անունը ինչ է, Ռուսաստանի Դաշնություն, փետրվարին։ Հիմա այդ փաստաթղթերը գործում է, թե չի գործում։ Գործում է այնքանով, որքանով, այդքանով։ Շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ, նորից առիթ օգտվելով ես ուզում եմ մեր բոլոր ժողովրդին, կապ չունի, ինքը Հայաստանում է, Արցախում է, Սփյուռքում է եւ այլն։ Շնորհավորել եմ բոլորի Ամանորը, Սուրբ Ծնունդը, ավելի քան վստահ եմ, նրանք, ովքեր մինչ 2025 թվականը այս օրը ինչ որ խախտումներ են արել, դարձի կգան, եւ կոչ կանեմ բոլոր ղեկավարներին, բոլոր մեր քաղաքացիներին, բոլոր մեր հայրենակիցներին, բոլոր մեր հայերին, որպեսզի նրանք, ովքեր հայավարի չեն ապրել, ինչ որ կյանքում խախտումներ են ասել, մեղա Տեր Աստված, դարձի կան մեր ամենայն սրբոց տաճարի կողքին կան։